Կարմիր գորգին Պոլիտեխնիկի շրջանավարտներն են տեխնոլոգիական համալսարանը ճանապարհում է 91-րդ սերնդին։ Գիտելիք ստանալու եւ մասնագիտություն ձեռք բերելու ուղին հեշտ չէ, բայց աշխատաշուկայում ցանկալի տեղ զբաղեցնելու մղումը ստիպել է հաղթահարել ցանկացած դժվարություն։ Ստեղծել ենք ռոբոտատեխնիկայի խմբակներ, նույնիսկ մանկապարտեզներում եւ կրթական մեր մյուս կառույցներում։ Որդեգրել ենք ողջ համալսարանի ենթակառուցվածքների կառավարման հստակ քաղաքականություն, ուսումնական լաբորատոր տարածքների վերակառուցում, համապատասխանեցնելով ժամանակակից պահանջներին։ Մեկ դարի շեմին գտնվող համալսարանի ուսանողների մեծ մասը աշխատանքի է անցնում դիպլոմը դեռ չստացած։ Բնագետները պահանջված են մասնավոր ընկերությունում ու պետական գերատեսչություններում։ Եթե ուզում ենք ունենալ ուժեղ պետություն, մենք պետք է ունենանք ուժեղ հասարակություն։ Եթե ուզում ենք ունենալ ուժեղ հասարակություն, պետք է ունենանք ուժեղ անհատներ, քաղաքացիներ, որոնք ունեն բարձր մասնագիտական հմտություններ, գիտելիքներ եւ կարողություններ։ Եվ այստեղ այս համալսարանի դերը իբրև բարձր տեխնոլոգիական մասնագետներ պատրաստելու եւ աշխատաշուկա մատակարարելու առումով առանցքային է, կարևոր է, անգնահատելի է նրա գործունեությունը եւ դերը եւ առաքելությունը։ Համալսարան իրականացնում է միջին, բարձրագույն եւ հետևուհական մասնագիտական կրթություն 4 հիմնական ծրագրով՝ միջին մասնագիտական, բակալավրի, մագիստրոսի եւ ճարտարագետ հետազոտողի որակավորման աստիճանների շնորհմամբ։ Այս տարիների ընթացքում մենք իրար հետ ջանք ու եռանց չենք խնայել, որպեսզի դուք ունենաք մրցունակ գիտելիքներ, որպեսզի դուք ձևավորվեք մտածող, բանիմաց, ստեղծագործ, բարեկիրթ, ժամանակակից, առաջ մղվող երիտասարդներ, որպիսի առաջ մղեք տեխնոլոգիական ոլորտը Հայաստանի Հանրապետությունում։ Բացի ուսումնական ստորաբաժանումներից բուհում գործում են մշակութային, մարզական և սոցիալական կենտրոններ, ուսանողները մեծ հետաքրքրություն են ցուցաբերում նաև հումանիտար առարկաների նկատմամբ։ 1 2 3 Իր պատմության ընթացքում Պոլիտեխնիկը ունեցել է ավելի քան 130 000 շրջանավարտ։ Այս տարի համալսարանն ավարտում է 947 բակալավր, մագիստրոս ու ասպիրանտ։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։